Փոքր վեդիում տեղի են ունենում դիմ ընտրություններ, դուք արդեն մասնակցել եք ընտրություններին։ Անպայման, ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի պարտավոր եմ։ Այսինքն ոչ թե միայն ես, բոլորս էլ պարտավոր են գալու ընտրելու մեր տեխնացուներին կամ ընտրարշավի ժամանակ պարտավոր ենք բոլորին էլ լսելու, ինչ տարբերություն բոլորն էլ մեր հայերն են, թշնամիջ են։ Թշնամին սահմանից այն կողմ է։ Ինչպիսին են ակնկալիքները այս ընտրությունների հետ կապված։ Ճիշտն ասած չեմ կարող ասել, որովհետև ժամանակը ցույց կտա, աշխատանքը ցույց կտա, բայց իմ ցանկությունն է, որ ասենք առաջընթաց ունենանք։ Կարևորը միասնականությունն է, որ ասենք միասին լինեն բոլորը, կարողանանք միասնական ձևով մեր երկիրը հզորացնել։ Որովհետև մենք արդեն 30 տարի է պատերազմական վիճակում ենք։ Ես ուզում եմ, որ մեր ժողովրդի մեջ այդ բանակ հասկացողությունը ամենաառաջնահերթ խնդիրը լինի մեզ համար։ Բայց հիմա այդպես է։ Բայց այդպես չի հիմա։ Ես կարող եմ ասել 88 թվին մի այնպիսի ամբողջ Հայաստանը, Սփյուռքը եւ Արցախը միասնական բռունց կարած միասնական էին եւ այդ միասնականությունը, որ մենք հաղթանակներ ունեցանք։ Հիմա ի՞նչն է պակասում, որպեսզի մենք նորից լինենք միասնական ըստ ձեզ։ Ճիշտն ասած, միասնականը լինելու համար պետք է անշահամոլը լինենք։ Եթե շահի հետևից գնացինք, փառքի հետևից վազեցինք, մենակ ասենք սպան աշխատում է ծառայմա բանակին, ուզում է պագոնը բարձրանա, մի աստիճանով բարձրանա, բայց այդ բարձրանալու համար գոնե անվերապահորեն ծառայելա պետք։ Եթե ուզում ես շենանալ, հզորանալ, պիտի տարբերություն չդնես, ժողովրդի մեջ չպիտի տարբերությունը լինի, ասենք այս կուսակցություն, այն կուսակցություն, այս հեները, այս թազանները, այս նորերը, գալիքները, բոլորս էլ հայ ենք, միասնական ենք, եթե միասնական եղանք, դա հզոր ես, ուրեմն թե բանակում հաղթանակ կունենաս, թե երկրում հզորություն կունենաս, թե սոցիալապես լավ կապրես, եթե միասնական չէր իմն ու քոն եղավ, արդեն այդտեղ իմ մարդը, քո մարդը, էսի իմ կուսակցությունից է, սա քո կուսակցությունից է, այտենց բաներ չպետի լինի, պետի լինի ասենք խելացի, գաղափարապես հարուստ, նվիրյալ, դա եթե այդպես եղավ, ուրեմն հզոր կլի, եթե այդպես չեղավ, ուրեմն ոչինչ չի լինի։ Վերջին պատերազմից հետո կռիվը կարծեք թե տեղափոխվել է Հայաստանի սահմաններ, երազխում կրակում են անընդհատ հենց ձեր մարզում, այսօր էլ արդեն մի քանի օր Արցախի դիրքերում կան գյուղերի շուրջ կրակոցներ են տեղի ունենում, այ որպես զինվորական ինչ կասեք այս առումով։ Ես կասեի, որ դա ներերգություն եմ իհարկե խնդրում, իմ տեսակետը, անուշադրության մատնված է մեր բանակը, անուշադրության է մատնված մեր անվտանգությունը։ Ես կարող եմ ասել եւ հպարտությամբ եմ ասում, ասենք 90-91-2-3-4 թվականների այդ ժամանակվա պատերազմներին մենք սկզբնական շրջանում որսորդական հրացաներով էինք կռում, մենք զենք, զինամթերք չունեինք, գյուղացիներն էին սնունդ ուղարկում, բանակ չունեինք կազմավորված, եւ մենք կարողացանք, որովհետեւ մեր բոլորի նպատակն էր պաշտպանել հայրենիքը եւ մաքրեցինք ադրբեջանցիներին Հայաստանից, բարձրացանք բարձունքներ։ Իսկ այսօր, եթե ասում են հետ նահանջենք դիրքերից, իրենք էլ մենք էլ, եթե մենք երասխավանի բարձունքներից հանգած մեր զինվորը իջավ մի մետր անգամ, եթե իջավ, ուրեմն իմացեք, մի օր թուրքը բարձրացած է Գագաթին Սարի, եւ ընդեղից ճանապարհը, որը գնում է Սյունիք, Արցախ, դա փակվելու է, եւ նույնը այն ժամանակ էր, թշնամին բարձունքների վրա էր, մենք այսպես երասխով, բարև, երասխով չէինք կարողանում գնալ Արցախ, գնում էինք Շաղափլուով, այն կողմով էին գնում, կրակում էին, եթե այսօր իչան, նշանակում է թշնամին բարձրանալու է այդ դիրքերը եւ կտրվելու է ճանապարհը, որտեղից որ կարող է զինուժն ու ռազմական տեխնիկան
անցնել դեպի Հայաստանի Սյունիքի մարզ կամ Արցախ, դա նորից մի նոր պատերազմ ալնելու։ Այս առումով Գորգեսյանը, առաջին մեր ազգային հերոս Մոսես Գորգեսյանը այդ բարձունքում զոհվեց, ես ներկա եմ եղել այդ պահին։ Ուղղակի ես ուզում եմ, որ մի քիչ մենք ոչ թե մտածենք, որ ռուսը պիտի, ասենք, խաղաղապահները պիտի անպայման պահեն, նրանք չեն կրակել ութեշնամու վրա, նրանք չեն գ, ուղղակի կանգնած են, բայց մեր պիտի համալրվի մեր զորքը, մեր զորքը։ Այս առումով ձեր կոչը իշխանություններին ո՞րն է։ Ես կուզեի, որ մեր իշխանությունները խորը մտածեն, որ թուրքը մնում է թուրք, թուրքը չի փոխվելու, նրանց գաղափարն է ցեղասպանություն, նրանց գաղափարն է Արցախը մաքրել հայությունից, մաքրել Հայաստանի Սյունիքը հայությունից, ու տենց կամաց կամաց գալ եւ մեր անկախությունն էլ ոչնչացնեն, մեր բանակն էլ, մեզ էլ հետը։ Բայց ես հավատում եմ մեր զինվորին եւ մեր զինվորներին, հայորդիներին, հայ երեխաներին, հավատում եմ, որ ուժեղ են, հայրենասիր են, նվիրյալներ են։ Իրանց ուղղակի պետք է մի քիչ ոնց ասեմ, խոսք, իհարկե, որովհետեւ խոսքը, ջերմությունը, նվիրվածությունը ավելի հզորա, քան զենքը։